Արփա գետը միացվեց Սևանին ու կյանք տվեց լճին։ Արփա հաղորդաշարը միանում է ձեզ միասին վերագտնելու պապենական արժեքները։ Միասին փնտրենք մեզ ուզող հարցերի պատասխանները։ Մենք ունենք յուրաքանչյուրիդ կարիքը։ Միացեք Արփա հաղորդաշարին ամեն օր 15:30-ից 16:30 և կեսգիշերին։ Ողջույն սիրելի ունկնդիր, 15:30-ը ռադիոհայի եթերում իր աշխատանքն է սկսում Արփա հաղորդաշարը։ Այսօր սեպտեմբերի 7-ն է, օրը ուրբաթ, եւ ինչպես ամեն ուրբաթ, այսօր եւս մենք աշխատում ենք ուղիղ եթերում։ Այսօր Արփա հաղորդաշարը սպասված հյուր ունի։ Հյուրընկալել ենք հայ երգի մշակ, ազգային երգերի նվիրյալ կատարող Սահակ Սահակյանին։ Ինչի մասին ենք խոսելու այսօր։ Բնականաբար խոսելու ենք հայ երգի, ազգային երգի, ազգային արժեքների պահպանման ու դրանց համար մղվող պայքարի մասին։ Մեր հյուրին հարցեր կարող եք ուղղել զանգահարելով 305 43 հեռախոսահամարով։ Նշեմ նաև, որ այսօր ուղիղ եթերի ընթացքում դուք հնարավորություն ունեք ոչ միայն զանգելու և զրուցելու Սահակ Սահակյանի հետ, այլ նաև հաղորդման ընթացքում պարբերաբար լսելու նրա կատարումներից։ Բարի օր, սիրելի ռադիո լսող։ Ես երկար մտածում էի ինչով պետք է սկսեմ այս հաղորդումը և հիշեցի հռոմեացի պատմիչ Լուկիանոսի խոսքերը, որ ասում էր. Հռոմը գնում է կործանման, քանի որ երգիչները դադարել են դաստիարակելուց և միայն զվարճացնում են։ Թող այս խոսքերը լինեն այսօրվա հաղորդաշարի հաղորդման նախաբան կամ բնաբան, ինչպես ուզում եք, և խոսենք այսօր ընդհանրապես երգ երաժշտության հոգևոր արժեքների մասին և մասնավորապես հայ ազգային երգի մասին։ Անցել է արդեն 2000 տարի այդ ասվածից, բայց կարծես թե ոչ մի բան չի փոխվել մինչև մեր օրերը։ Այսինքն դա խոսում է նրա մասին, որ երաժշտության երգի ազդեցությունը որևէ առանձին անհատի վրա կամ ժողովրդի կամ ազգի հոգևոր կյանքում, հոգևոր մշակութային կյանքում երաժշտությունը ահռելի մեծ դերակատարություն ունի ընդհանրապես, որովհետև մշակութային կյանքի այն բաղադրիչներից է երաժշտությունը, երգը, որ ուղղակիորեն և անմիջականորեն ազդում է մարդու հոգու և հոգեբանության վրա։ Ուրեմն ելնելով այս վերը նշվածից տեսնում եք, թե ինչքան կարևոր է երաժշտության դերը մարդու հոգևոր կյանքում։ Եթե մենք ուզում ենք, որ մեր տեսակը պահպանենք ընդհանրապես, և եթե պետք է, որ պահպանենք այդ տեսակը, ուրեմն մենք պետք է գուրգուրանքով մոտենանք մեր երգարվեստին։ Հիմա գալով հայ երաժշտության, հայ երգարվեստին, հայ երգին երաժշտությանը, ուզում եմ ասել, որ ազգությունները իրենց մանկության տարիներին, ընդհանրապես մարդ Արարածը, երբ որ սկսեց խոսել, հնչյուններ արտաբերել, խոսել, հենց այդ ժամանակներից երգեց կենցաղի երգեր, երգեց աշխատանքային երգեր, երգեց կռվի, պայքարի երգեր, այսինքն երգը և մարդ Արարածի արարման առաջին օրվանից միշտ ուղեկցել է մարդուն։ Դրա համար տեսակը պահպանելու խնդրում ահռելի մեծ նշանակություն ունի ազգային երգը պահելու խնդիրը, որովհետև ազգային երգը, երաժշտությունը մեր ինքնատիպության, մեր հոգեկերտվածքի, մեր լեզվամտածողության արդյունքն է և է։ Դրա համար շատ կարևոր է իմ կարծիքով այսօր այս խառնիխուռն իրավիճակում
որտեղ հայտնվել ենք մենք եւ աշխարհաքաղաքական եւ մշակութային խառնարաններում, իմանալ թե ինչն է մեր տեսակը, ընդհանրապես պատմական գոյության ընթացքում մեր հայ ժողովրդի երկարվեստը ո՞րն է, որովհետև երբեմն երիտասարդը հարցնում է, իսկ ո՞րն է հայերենը, ո՞րն է հայկականը, չէ՞։ Ամենակարևոր հարցերից մեկն է այսօր։ Մենք խնդիր ունենք պետականորեն բարձր մակարդակով այս հարցի վրա ուշադրություն դարձնելու, որովհետև այսօր մեր իրականության մեջ խեղաթյուրվել է հոգեբանական, հոգեկերտվածքի երաժշտական ընկալման այն սերմերը, որ մենք ունեցել ենք։ Ժամանակին Մեծն Կոմիտասը քաջատեղյակ լինելով, շատ լավ իմանալով մեր տարածաշրջանում ապրող բոլոր ժողովուրդների երգն ու պարը երաժշտությունը, նա չգնաց խառնելու սինթեզի ճանապարհով, ընդհակառակը նա այդ խառնարանից հանեց, զտեց, մաքրեց, մաքրամաքուր մեր ժողովրդին ներկայացրեց, եսի նկատի ունեմ ժողովրդական երգերի հատվածը Կոմիտասի։ Նա լավ քաջատեղյակ, լավ ծանոթ էր նաև եվրոպական երաժշտությանը, ես նկատի չունեմ նրա գրած խմբերգերը, դաշնամուրային գործերը, նկատի ունեմ միայն ժողովրդական ստեղծագործություն, ժողովրդական երգերը։ Եվ նա մեզ տվեց այդ բանալին, հայերեն երգելու պարզապես։ Իսկ հայերեն երգելը ինչի հետ է կապվում։ Կապվում է մեր անմիջականորեն մեր լեզվի, մեր հնչերանգի, հայերեն հայացիության հնչերանգի, լեզվամտածողության, շեշտադրության եւ ամեն այս մնացյալ բոլոր բաների, որը մեզ տարբերում է մեր հարևան ժողովուրդներից։ Ես կոնկրետ ասեմ, մեր տարածաշրջանում քրդերից, թուրքերից, պարսիկներից, որոնցից շատ ազդվում է հիմա մեր երաժշտությունը։ Բնականաբար այդ փոխառությունները ապրելով նույն տարածաշրջանում պետք է որ տեղի ունենային, ասենք միմյանցից վերցնելու, բայց այսօր ցավագին մի երևույթ կարող եմ նշել, նկատել, որ մենք ոչ թե լավն ենք վերցնում մեր հարևան ժողովուրդներից, այլ շատ ցավալիորեն պետք է ասեմ այն երգերը, որոնք այսօր երգում են մեր այսպես կոչված աստղերը, շատ եմ ցավում դրա համար, բայց արդեն հարևան երկրներում հայտնի երգեր են, նրանք վերցնում են ուղղակի այդ մեղեդիները, մոգոնում են, բառեր են հորինում եւ ներկայացնում են մեր երիտասարդությանը որպես հայերեն երգեր, երբեմն էլ ասում են, որ հեղինակները իրենք են, շատ ամոթ է ասել դրանք, եթե ստեղծագործելու հնարավորություն չունես կոմպոզիտորական ձիրք, պետք չի այդ բաները անել։ Մանավանդ որ ես եղել եմ այդ երկրներում, եւ Պարսկաստանում, եւ Թուրքիայում, եւ լսել եմ բնօրինակները այդ երգերի։ Ուղղակի ցավ է պատճառում։ Երբ գալիս ես Հայաստան, մի ամիս առաջ երգված երգը արդեն այնտեղ լսում ես հայերեն եւ մի զարմանահրաշ երևույթ է տեղի ունենում, որ այդ վայ երգիչները ասում են, որ իրենք ժամանակին գողացել են մեզանից այդ երգերը։ Մենք հիմա այնքան հայրենասեր լավ տղա ենք, որ վերադարձնում ենք մեր ազգին, պետք չի վերադարձնել։ Մեր մշակույթը, մեր երկարվեստը այնքան բազմազան է, այնքան հարուստ, այնքան շերտեր ունի իր մեջ եւ ժողովրդական։ Ես ընդհատեմ հիմա խոսակցությունս, եթե ռադիո լսողներ կան, ուզում եմ հեռացայինի թիվը ասեմ, հեռախոսի, ովքեր ուզում են հարցեր ուղղել ինձ, խնդրում եմ զանգահարել 305 43 հեռախոսա համարով։ Շարունակեմ թեման հայ երկարվեստի երաժշտության մասին, այն շերտերը, որոնք ես եմ ուսումնասիրել, հիմա կուզենայի, որ այդ շրջանակներում խոսենք միայն, այսինքն ում որ հետաքրքրում է հարցեր ուղղել միայն այդ շրջանակներում, ազգագրական, ժողովրդական երկասվածի վերաբերյալ, աշուղական, գուսանական երկասվածի վերաբերյալ եւ ազգային հայրենասիրական երգի վերաբերյալ։ Ես բոլոր այդ հարցերին հաճույքով եւ մեծ սիրով կպատասխանեմ իմ ունկնդիրներին։
զերգեց արյունդ, կարմիր վարդան, հզոր վարդան, հաջ վարդան, ասկե հիշվի անվա, ամունդ, կարմիր վարդան, հզոր վարդան, հաջ վարդան, հորդագեցիր ծանր լուծը, արսկական, Սարվարի օրինակ, դու սուրբ գարձի համար եղար Հիմա շարունակենք մեր զրույցը, սիրելի հայրենակիցներ, դուք լսում եք Աշոտ Ջիվանո «Ավարայրի դաշտը» երգը, նոր մոտեցումով, գործիքավորման նոր մոտեցումով, Բարև ձեզ։ Բարև ձեզ։ Բարև ձեզ, լսում եմ ձեզ։ Պարոն Զակյան, ինձ հետաքրքիր է, շատ են խոսում, որ այսօր տան ուսանական ու աշխուղական ոճով ստեղծագործողներ ժամանակակից հետաքրքիր է, արդյոք նրանք պահպանում են այդ դասական ձևերը, չափանիշները ուսանական երաժշտության, որ նախկինում կային, եւ արդյոք այդ ստեղծագործությունները այսօր կարելի է համարել, որ շարունակում են այն գիծը, որը նախկինում կար։ Շնորհակալություն։ Խնդրեմ, շատ շնորհակալ եմ հարցի համար, միայն անունը չասեցիք։ Լավ, ուրեմն ասեմ, ուսանական երգարվեստը մեզանում շատ ավելի հին ժամանակներից է գալիս, հազարամյակների պատմություն ունի։ Մեզ հասած նմուշներից ուսանական երգարվեստի կարելի է համարել Վահագնի ծնունդը, Խորենացու խոսքերով Արտաշես եւ Սաթենիկ, այդ մի խոսքով շատ քիչ նմուշներ են հասել մեզ ուսանական արվեստից, բայց ուսանական արվեստը դա է։ Աշխուղական արվեստը մեզանում ավելի նոր պատմություն ունի, նոր ժամանակներում մոտարապես 5-600 տարվա պատմություն ունի, որը ավելի շատ արևելյան երաժշտություն է, արևելյան վերցնել բառից պետք չէ ամաչել, որովհետև ասենք շատերը ասում են, որ դե գուսանը հայերեն է, իսկ աշուղը հայերեն չի, արաբերեն կամ պարսկերեն է, տակավին հայտնի չէ, ասենք, մինչև այսօր շատերն էլ ասում են, որ գուսանը նաև պահլավերեն է, մերոնք նաև ասում են գովասան բառից է ծնվել գուսանը, եւ այլն, բայց աշուղ բառը այնքան է հայացվել, որ օրինակ մեր հարևան ժողովուրդները աշուղ չունեն, իրենք ունեն աշիկ կամ աշեք տարբեր տեսակի։ Եվ եթե գիտեք, նաև մենք ունենք աշուղյան նույնիսկ ազգանուն։ Հիմա 5-600 տարվա պատմություն ունի։ Ուրեմն աշուղական արվեստը, աշուղական երգեր գրելու համար պետք է իմանալ աշուղական տաղաչափական կանոններ որոշակի։ 20, 30, 40-ի չափ աշուղական տաղաչափական կանոններ գոյություն ունեն, որոնք վերաբերվում են հենց բանաստեղծության կառուցվածքին։ Եթե դուք Սայաթնովա ուսումնասիրել եք, կարդացել եք, այնտեղ ինչ-որ բառեր կան երգերի վերևում գրված, հա, ասենք դուբեիթ, մուխամմազ, թեջնիս, դաստան, դրանք արաբերեն կամ պարսկերեն բառեր են, որոնք իրենց թարգմանությունները ունեն բնականում եւ վերաբերվում են
բանաստեղծության տաղաչափական կանոններին, այսինքն մեկ տողում քանի ձայնավոր կա եւ այլն, ովքեր տիրապետում են այս աշխուղական արվեստին, ցավոք այսօր Հայաստանում շատ քիչ մարդիկ կան, որ երգեր գրում են, բայց այդ տեխնիկային աշխուղական տաղաչափության կանոններին չեն տիրապետում, բայց ուղղակի հետևելով, ասենք, օրինակ վերցնելով մեր աշխուղների Սայաթունովայի, Ջիվանու բանաստեղծական կառուցվածքները նմանատիպ անալոգիայով գրում են իրենց երգերը, բանաստեղծությունները նմանացնելով դրան եւ իրենց համարում են գուսան։ Ուրեմն պետք չի ստեղծագործել աշխուղական տաղաչափական կանոններով եւ ասել, որ շատերը կան ասում են, գիտեք, ինձ համար աշխուղը կույր ինչ որ փեդ է ձեռքին, մի սազը վզից գծած մի անձնավորություն է, որը գյուղերով պտտում էր եւ ցավոք այդպես չի։ Եթե ովքեր ծանոթ են մեծն Ջիվանու ստեղծագործություններին, գիտեն թե ինչ գոհարներ են դրանք մեծ մասամբ։ Հիմա վերադառնանք նորից մեր աշխուղներին։ Երկու գագաթներ, Սայաթունովա եւ Ջիվանի, ինձ համար անհասելի գագաթներ, որոնցից մեկը զանգ ունենք, լսենք, շարունակենք։ Ալո։ Լսում եմ ձեզ։ Ալո, լսում եմ։ Ընտրեմ։ Չստացվեց, շարունակենք, հա, մեր զրույցը աշխուղական արվեստի մասին։ Եվ մենք վերցրել ենք, ուրեմն, օրինակ Ջիվանու արվեստը ուսումնասիրելիս կզարմանաս, բնավ արևելյան աշխուղական արվեստին նման չի, մանավանդ որ աշխուղ բառը արաբերեն նշանակում է սեր, սիրահար, բայց Ջիվանու ստեղծագործությունները կարդալիս տեսնում ես, որ ամբողջ ուրեմն 90%-ը գրեթե հայրենասիրություն է բխում։ Զանգ ունենք նորից։ Հա։ Խնդրեմ ասեք, լսում եմ։ Ալո։ Ալո, լսում եմ։ Բարև ձեզ, պարոն Սահակյան։ Բարև ձեզ։ Ես հիշում եմ, որ ծնողներս ամեն օր տանը 1 ժամ բարձր միացնում էին ազգային ժողովրդական երգեր, որ մենք լսենք։ Իմ կարծիքով այդ երգերը պետք է նաև հնչեցվեն դպրոցներում, ինչու՞ չէ նաև սրճարաններում։ Ինչ եք կարծում, ճիշտ է դա, հա, հակառակ դեպքում միայն տան աշխատանքը թերի կլինի։ Դե հաղորդման շնորհակալություն հարցի համար։ Հաղորդման սկզբից ես արդեն ասացի, որ հիմա այս խառնածին երաժշտությունը, որ լսում են մեր երիտասարդները, մեր ջահելները, ուղղակի սրտի ցավով եմ տեսնում, որովհետև մենք արդեն ունենք 20 տարի ավելի անկախ պետականություն, այդ ձեր ասածը իսկապես երանելի կլներ, եթե մեր նույնիսկ այդ ավտոբուսներում, մարշրուտկաներում, որ ամեն օր դուք գնում եք դասի, ինստիտուտ, հետ եք վերադառնում, լսում եք այդ խայտառակ երաժշտությունը, իհարկե գեղեցիկ կլներ լսել ազգագրական, հայրենասիրական, մեր հրաշալի աշխուղական երգերը, որովհետև մենք դրանով տարբերվեինք։ Մենք չէ որ մեր ինքնության, ես քիչ առաջ ասացի, մեր ինքնության առաջին գրավականը մեր երգն ու պարն են։ Երգով պարով բոլոր ժողովուրդներն են, մենք երգը շատ մեծ մեր հոգեկերտվածքի խառնվածքի անբաժանելի մասն է, իսկ ես զարմանալու եմ պիտի ձեզ ասեմ, որ ընդամենը մի քանի ամիս առաջ Սփյուռքում էի գտնվում, Ուրուգվայում, որտեղ ուղղակի ապշել էի, երբ որ հայերի մեքենաներն էին նստում, լսում էի իրենց մեքենաներում մարդիկ լսում են Սայաթունովա, Ջիվանի, մեր Արամ Մերանգուլյանի անսամբլի երգերը, ես զարմացել էի, որ Հայաստանում այսօր մենք ինչ ենք լսում, մեր ռեստորաններում, մեր հարսանիքների ժամանակ ծեսերն են խաթարվել, երգն է խաթարվել, դրա համար իհարկե լավ կլիներ, ինչ խոսք որ լավ կլիներ, բայց որ լավ չի, դրանում մեղքն է հավանաբար այն պատկան մարմինների, ովքեր պետք է դրանով զբաղվեն, ովքեր հայեցակարգեր մշակեն, լինի դա խորհրդարան, լինի մշակույթի նախարարություն, լինի նախագահի աշխատակազմ, չգիտեմ, այն մարդիկ ովքեր, բայց ցավոք սրտի այդ մարդիկ այդքան էլ երևի բան չեն, սրտացավ չեն եւ կամ էլ մտածում են, որ դա այդքան էլ կարեւոր բան չի։ Եվ այսօր մենք ահռելի մարտահրավերների առջև կանգնած մեր պետականության
թուրքական հիմքերի խաթարման ժամանակ մենք թույլ ենք տալիս, որ Հայաստանում երգեն թուրքական երգեր, հասկանում եք։ Մենք մի կողմից բողոքի ցույց ենք բարձրացնում, որ հայ սպային սպանել է թուրքը, բայց այդ նույն թուրքի երգը երգում ենք Հայաստանում եւ մեր խնջույքների ժամանակ երգում պարում ուրախանում ենք այդ երաժշտության տակ։ Սա ահռելի վտանգ, սա ազգային, նույնիսկ ես կասեի, ինչ ասեմ, ազգային մեր հիմքերն են խարխլում, նույնիսկ անցնելով վրայով, չհասկանալով, որ մենք շատ վատ բան ենք անում։ Մենք հրավիրում ենք երգիչների, երաժիշտների եւ քիչ առաջ դուք եթե հաղորդումը սկզբից լսեցիք, ես Լուկիանոսի խոսքերը ասացի, որ միայն զվարճացնում են եւ այնքան ենք զվարճանում, չափից Սափից դուրս ենք զվարճանում ախր։ Ամեն օր հեռուստաեթերներով այդ հիթ պարադները, շքերթները, այդ կլիպները, որտեղ կաղկանձում ու չգիտեմ, լալկան այդ լալա հառաչ երգերն են երգում պարսկական լադի վրա, հասկանում եք, սա մի մարդու խնդիր չի, մեկը չի կարող, մի ծաղկով գարուն չի գա, բայց այդ ձայնը միշտ բարձրացնում ենք, ասում ենք, խոսում ենք եւ այսօր այդ առիթն է, ես շնորհակալ եմ ուրեմն արփա այս ռադիոկայանից, որ ինձ առիթ ընձեռնեցին մի քիչ երկար ժամանակով խոսեմ իմ ժողովրդի հետ այս ցավոտ հարցերի մասին։ Եթե հարցեր կան, խնդրում եմ զանգեք ինձ 305 43 հեռախոսահամարով։ Ալո, լսում եմ։ Բարև ձեզ, պարոն Սահակյան։ Բարև ձեզ։ Ես շատ ուրախ եմ, որ ռադիո ձեր ձայնը լսում եմ։ Մի 10 տարով երիտասարդական։ Դա որ ձեր երգերը լսեմ, հայրենասիրական երգերը, հայ հերոսներին նվիրված երգերը ինչ երջանիկ կլինեն։ Խնդրում եմ, աղաչում եմ շատ երգեք։ Շնորհակալ եմ։ Եթե այդ հնարավորությունը տան, ես շատ կերգեմ։ Տարեկան կին եմ, 20 տարի մեծ փափագով սպասում եմ ձեր երգերին։ Շատ շնորհակալ եմ, կերգեմ։ Ձեր ձայնը լսում եմ, առողջ լինեք, միայն առողջ ու առողջ։ Շատ շնորհակալ եմ, անպայման։ Շարունակենք էլի զանգեր կան։ Հա, երգը լսենք ուրեմն։ Սինեկած գտանին խորոդյար գտանին սոսնու աղջիկ իշխան ձորեն ամնարեներ Նարը յար, ամ խորոդիկ մգուչար, ախ նարը յար, ամ խորոդիկ մգուչար Ամ սասունցի նարը յար, ախ նարը յար, ամ խորոդիկ մգուչար, ախ նարը յար, խորոդ մգուչար, խորոդ մգուչար Բարնինք թունդրա բոլոր, ախ նարը յար, ամ դուշման մնա մոլոր, ախ նարը յար, խորոդ մգուչար, խորոդ մգուչար
ախ նարե յար հազարերն եք կուդիրուն ախ նարե յար նարե յար նարեն խորոդ մեգուչար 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 Ագանի չանցոր ու պերան գդուց գծի զարգեցին Ագանի չանցոր ու պերան գդուց գծի զարգեցին Ագանսին էլի ամքաջեր գիրմացեր են մոլոր Էլի գայնի քաջան ծարաչուն լծվեր է չորս բոլոր Էլի գայնի քաջան ծարաչուն լծվեր է չորս բոլոր Գանասին ուրեք ու յար ինչիս նստեդում մալուլ Ումնիս թողես կումասի սարկուսիր դնգեր եմ մարմուր Ումնիս թողես կումասի սարկուսիր դնգեր եմ մարմուր Վերջին կարուն է գանիչան արուն արցունքով բացին Սոսուն երգիր թարդագ տեսան անցեն թևին ու կասին Սոսուն երգիր թարդագ տեսան անցեն թևին ու կասին Սասուն երգիր թարդագ տեսան անցեն թևին ու կասին Սասուն երգիր թարդագ տեսան անցեն թևին ու կասին Արունակենք Էլի զանգ կա, հեռախոսազանգ Ալո, լսում եմ ձեզ Ալո, լսում եմ Բարև ձեզ Բարև ձեզ Ես ուզում եմ նախ իմ երախտապաշտի խոսք հավես ձեզ և ձեզ նմաններին, որ կա մեր հայ իրականության մեջ այդպիսիք և շատ ուրախ եմ, որ առիթ կար հաղորդակցվելու ձեզ հետ, ասեմ, որ ձեր երկրպագուհիներից եմ և Սահակ Սահակյան, ես մի հարցադրում ունեմ, նախ չքնեք տղաներ այդ տեսասկավառակից հետո այլ լույս ընծայում եղել է թե չէ և դուք ծրագիր ունեք հանդես գալու մենահամերգով հենց Գյումրի քաղաքում։ Շատ շնորհակալություն հարցի համար, շնորհակալություն ձեզ։ Ափսոս, որ ձեր անունը չեք ասում խոսելիս։ Ուրեմն, ինչ ասեմ, չքնեք տղաներից հետո ունեցել եմ մի DVD տեսա հոլովակ այդ համերգի ամբողջ համերգը դա գոյություն ունի, եթե ուզում եք դիմեք ռադիո Արփա, մենք ձեզ կտրամադրենք, կնվիրենք ուղղակի, քանի որ դուք մեր երկրպագուհիներից մեկն եք, անպայման կնվիրեմ ես ձեզ։ Եվ դրանից հետո երկու նոր երգ ունեմ, որ արել եմ եւ ունեմ երկու նոր CD սկավառակ, որոնցից մեկը ազգային քայլերքեր է կոչվում, փողային նվագախմբի համար, ես դա արել եմ հիմնականում մեր բանակի համար, որովհետեւ ինքներդ գիտեք, թե բանակում ինչ խայտարակ երգեր են երգում այսօր մեր զինվորները, նույնիսկ ծիծաղելի։ Մյուս CD սկավառակը կոչվում է ընտրանի, երգերի ընտրանի, որտեղ իմ գրած երգերից մոտ 40%-ը իմ երգերն են, մնացածը խառը եւ ազգագրական եւ հայրենասիրական եւ բան։ Այնպես որ եթե դիմեք ռադիո, մենք առիթ կունենանք ձեզ տրամադրելու, շնորհակալություն։ Ժամը 16-ն է։ Արփա գետը միացվեց Սևանին ու կյանք տվեց լճին։ Արփա հաղորդաշարը միանում է ձեզ միասին վերագտնելու պապենական արժեքները։ Միասին փնտրենք մեզ ուզող հարցերի պատասխանները։ Մենք ունենք յուրաքանչյուրիդ կարիքը։
Միացեք Արփա հաղորդաշարին ամեն օր 15:30-ից 16:30 եւ կեսգիշերին։ Էլ վատը չթողնի խոս։ Ալո, բարև ձեզ։ Կրկին բարև ձեզ։ Հա, բարև ձեզ։ Ես քիչ առաջ զրուցողն եմ ձեզ հետ ներկայանամ գոհար եւ ասեմ, որ դուք ինձ անչափ հաճելի անակնկալ նվեր առաջարկեցիք, ես ուրախությամբ ընդունում եմ եւ եթե այդ նվերը ինձ հասնելու է եւ եթե հնարավոր է ձեր իսկ ստորագրությունը արքա լիներ այդտեղ, պարոն Սահակյան։ Եղավ, կգրեմ սիրելի գոհարին ուրեմն։ Այո, շնորհակալ եմ։ Շնորհակալություն։ Շարունակենք մեր զրույցը։ Ինձ համար հաճելի է այսօր գտնվել Գյումրիում եւ խոսել Շիրակի մարզի իմ ժողովրդի հետ, որի նաեւ զավակն եմ ես ինքս։ Շատերը ռադիոլսողները չգիտեն, որ ես Գյումրիի Ավետիք Իսահակյանի դպրոցն եմ ավարտել, կուզենայի մի երկու խոսքել դրա մասին ասել։ Չեմ սիրում խոսել իմ անձի կենսագրության մասին, բայց ուզում եմ իմանաք, որ ես նույնպես Գյումրիի եւ Շիրակի աշտավայրի զավակ եմ։ Դրա համար շատ սրտացավորեն են վերաբերվում մեր հատկապես մարզի բնակիչներին, ովքեր այսօր ես գիտեմ ինչ դժվար վիճակներ են ապրում ընդհանրապես։ Դրա համար գուցե իմ երգը մեկին բալասան լինի, մյուսին պայքարի մղի, մյուսին չգիտեմ ինչ անի, բայց այսօր ես շատ անմիջական եմ գտնվելով իմ հայրենի քաղաքում եւ հավատացեք երբեք այսքան անմիջական եւ չեմ եղել իմ հանդիսատեսի հետ, կարող եք զանգել, հարցնել ամեն ինչ որ ուզում եք։ Ալո, լսում եմ։ Բարև ձեզ։ Ես ես խոսում եմ Տիկին Ալան։ Տիկին։ Տիկին Ալան։ Հա, Տիկին Ալան, բարև ձեզ։ Հա։ Դրաման ամբողջ կյանքը սկսվել եմ ձեր համար։ Ես գայնագրությունները չեմ վաճառում, թեկուզ պոլիտիկա կասեցու նման։ Հիմա ցավոք սրտի չէ։ Ես իմ ձայնագրությունները նվիրում եմ միայն, չեմ վաճառում։ Բայց կուզեմ էլի ամեն օր խնդրում եմ ռադիոյի անձնակազմին ասեք ամեն օր ձեր երգերը հեռարձակել։ Կասեմ, շատ շնորհակալ եմ Տիկին Ալլա։ Շարունակենք, թե էլի հարցեր կան, հարցեր չկան, սիրելի ժողովուրդ, եթե ուզում եք ձեզ բոլոր հետաքրքրող հարցերին, իհարկե դուրս չգալով հաղորդման ֆորմատից, հեռարձայնեք հետևյալ համարով 30543, հա։ Քիչ առաջ դուք լսեցիք ազգագրական երգերի մի շարք, շարան, ես ուզում եմ երկու խոսք ասել ընդհանրապես ժողովրդական երգեցողության, երգարվեստի մասին։ Մեզանում այսօր շփոթ կա, խառնաշփոթ կա, շատ երգիչներ երգում են, ներկայացնում են որևէ քրդական երգ, որպես մեր ազգագրական երգ, բայց դա բնավել այդպես չի, որովհետև մեր կողորտին, մեր մենտալիտետին, մեր հոգեկերտվածքին հարիր չեն այդ օտարահունչ կլկլոցները, որ հնչում են շատ երգիչների եւ ես ցավով եմ տեսնում, որ հազարավոր երիտասարդներ չգիտակցելով, որ դա հայկական երգեցողություն չի, հայեցի երգեցողություն չի, լսում են ստադիոններ եւ հրապարակներ եւ դա արվում է նույնիսկ պետական բարձր հովանիների տարբեր հովանոցների ու հովանիների ներքո, չգիտակցելով, որ ապականում են մեր նոր սերնդի մաքրամաքուր
զգացողությունները հայեցի, հայ գեղեցիկ կոկորտի գեղեցիկ հնչերանգի մասին։ Դրա համար ասեմ, որ ընդհանրապես, երբ որ ես երիտասարդ էի, ինձ թվում էր, թե ազգագրական բառը այդքան էլ հաջող չի ընտրված այդ երկը, ասում եմ, դե բերեք ասենք ժողովրդական պրզնենք, էլի ազգագրականս որն է։ Ազգագրությունը ինքնին գիտություն է վերջին հաշվով, բայց տարեցտարի, երբ որ սկսեցի ուսումնասիրել մեր ժողովուրդը այնքան բազմալեզու, բազմատարած, բազմապար, բազմաերկ, չգիտեմ, բազմերանք ժողովուրդ է եւ հնարավոր չի մեկ երկ ներկայացնել ու ասել սա հայկական ժողովրդական երկ է, որովհետեւ տարոնի աշխարհի երգեցողությունը լրիվ ուրիշ բան է, ասենք Վան Վասպուրականի Շատախի երգեցողությունը դա ուրիշ բան է, այստեղ ի հայտ են գալիս բարբարները, բարբարագիտությունը, մելիզմները շատ տարբեր են, Մուշ Սասունի երգերը, Շիրակի երգերը եւ այս բոլորը պետք է գիտենալ, հասկանում եք, քիչ առաջ ասացի, չէ, երգիչը ինչպես կարող է դաստիարակել, եթե ինքը դաստիարակված չի։ Երգիչը կոչված է ոչ միայն զվարճացնելու եւ մի առիթով, երբ որ Փարիզում երգում էի, համերգից հետո Փարիզի թերթերից մեկը գրել է, որ այս երիտասարդը կներեք, որ ձեր սրունքները շարժման մեջ չի թներ, արեմդայերեն ասեմ, անոնք ձեր հոգիները կշարժեն, բայց հոգին շարժելու համար հոգի պետք է ունենալ, իսկ հոգին ունենալ համար պետք է դաստիարակվել մանկությունից, փոքր հասակից, ազգային երգերով, օրորոցից սկսած, մենք հրաշալի օրորոցայիններ ունենք, որ այսօր ոչ մի հեռուստաալիքով, ոչ մի օրորոցային չի հեռարձակվում, չի լսվում, հայ մայրը, հայ երիտասարդ մայրը, որ արդեն 20-22 տարեկան է, ես նկատություն ունեմ անկախ մայրը, էլի, անկախ երիտասարդ մայրը, նա չգիտի մեր օրորոցայինների մասին, գաղափար չունի, ինքը մեղավոր չի, մեղավորը են պատկան մարմինները, այն այրերը, որոնք այսօր վարում են բարձր պաշտոններ, նախարարություններում նստած են, իրենք էլ չգիտեն, իրենք իրենց երեխեքի համար ուրիշ օրորոցայիններ են երգում գուցե իրենց երեխեքի համար ուրիշ հեռանկարներ են փնտրում, չգիտեմ Ֆրանսիաներում եւ չգիտեմ որտեղ, բայց այսօր հայրենիքն է դատարկում, մենք ահռելի մարտահրավերների առջև ենք կանգնած, իսկ մանկությունից երբ որ մարդը սնուցվում է մոր բերանից լսված օրորոցայինով, սա ուրիշ բան է, սա ուրիշ մի անբացատրելի եւ անմեկնելի բան է, դա մարդ Արարածի էության մեջ մտնում է իր մոր կաթի հետ, մոր արյան հետ, եւ պետք չի որ ես մի հարևան ունեի, ասում էր երեխու հետ նոր ծնված երեխու հետ ռուսերեն էր խոսում դա սովետական միության տարիներին էր, ասում էի ինչի՞ ես ռուսերեն խոսում, ասաց դե որ երեխան մեծանա դուրս գա հայատ հայերեն կսովորի, էլի։ Ինչ ողբերգական, ինչ միամիտ կամ չգիտեմ ինչ երևույթ, երեխան պետք է անպայման մոր գրկում սովորի հայերեն բարբառել, հնչյունները, երգերը եւ այդ ժամանակ է ինքը լսում։ Այդ ժամանակ երեխան շատ ուշադիր է, շատ զգոն է։ Եվ այդ տեսակետից ասում եմ, ազգագրական երգը ես հետո հասկացա, որ իրոք ազգագրական կարելի ասել, բայց տվյալ ռեգիոնի անունը նշելով։ Ասել ժողովրդական երգ, տարոն աշխարհի ժողովրդական երգ, Սասունի ժողովրդական երգ, անպայման պետք է նշել, թե որտեղի ժողովրդական երգ, որտեղ դրանք այնքան իրարից տարբերվում են եւ բարբառներով։ Իմիջայլոց նկատի ունեմ նաեւ երգերի մեջ երգիչը շատ պետք է լավ ուսումնասիրի տվյալ բարբառը, որով ինքը երգում է։ Շատ այսօր երգիչներ մեր էստրադայում հայտնի երգիչներ սասնա երգեր են երգում չտիրապետելով Սասնա բարբառին կամ Ղարաբաղյան երգ են երգում չիմանալով Ղարաբաղյան բարբառը։ Ալո հեռախոսը համար ասեմ զանգեք ժողովուրդ, եթե լսում եք ինձ 30543, հա։
ավիրակ ջաղաց հոգի ջան օթևան եղան ավիրակ ջաղաց հոգի ջան օթևան եղան առաքել ձայնեց մուշեղին եղբայր առաքել ձայնեց մուշեղին եղբայր դու հանգիստ կացի քո դիրքում ես կգտնեմ ընչար դու հանգիստ կացի քո դիրքում ես կգտնեմ ընչար Երեք կադրիչներ հոգի ջան նահատակվեցին Երեք կադրիչներ հոգի ջան նահատակվեցին Երկինք թող շնորհեն նրանց սուրբ պսակ Երկինք թող շնորհեն նրանց սուրբ պսակ Մենք էլ միշտ հիշենք հոգի ջան նրանց հիշատակ Մենք էլ միշտ հիշենք հոգի ջան նրանց հիշատակ Զարգեք, զարգեք, նշանի չակով Դեկրվեք, դեկրվեք կաչ-կաչ Իրաչ սուրբ կամքով հոգի ջան մենք էլ թանկարաչ Իրաչ սուրբ կամքով հոգի ջան մենք էլ թանկարաչ Ալո, բարև ձեզ։ Լսում եմ ձեզ։ Նախ շատ ուրախ եմ, որ ձերպես մարդիկ կան եւ հոգեհարազատ, իրոք հոգի արտնասնող երկեր եք։ Ասեք, լսում եմ։ Հոգի արտնասնող են ձեր երկերը։ Եվ շնորհակալություն եմ ուզում հայտնել Արփա հաղորդաշարին, որ ձեզպես մարդկանց հաղորդակից է դարձնում մեզ լսողներին եւ շատ հուզվել եմ, չեմ կարող խոսել, բայց ես էլ եմ հուզվել, հոգի արտնասնող երկեր են եւ դուք միշտ թող լինեք եթերում։ Այդ է իմ խնդրանքը։ Շնորհակալություն։ Շարունակենք, քիչ առաջ դուք լսեցիք ժողովրդական երգ Առաքել Մուշեղ ազգային, ինչպես մեզանում ընդունված է, ասում են ազգային հայրենասիրական, ես կատեգորիկ դեմ եմ այդ արտահայտությանը, ազգային գիծ հայրենասիրական, որտեղ չի կարող լինել ազգային երգը ոչ հայրենասիրական։
կամ հայրենասիրական երգը չի կարող չլինել ազգային։ Դրա համար ես ավելի կողմնակից եմ լակոնիկ ազգային երգ ասենք վերջերացնենք, որտեղ դա իր մեջ նախ ինքը բառը ամփոփ է եւ իր մեջ եւ հայրենասիրությունը պարիմակում եւ ազգություն, հայրենասիրություն եւ ամեն ինչ։ Ուրեմն նորից ուզում եմ անդրադառնալ մեր երգիչների այսօրվա հայրենասիրական երգերի կատարումներին։ Ասեմ, որ հենց այդպես մի օրում չեմ սովորել այս երգերը։ Ես արդեն 40 տարի զբաղվում եմ գիտական խոր ուսումնասիրություններ անելով այս մեր ազգային երգերի, հիմնականում երգեր, որոնք ծնվել են 19-րդ դարի կեսերին մեր առաջին ազատամարտի հայ ազգային ազատագրական պայքարի այդ դաժան փորձությունների ընթացքում, այդ տարիների ընթացքում ստեղծվել են այս երգերը։ Անցել են տարիներ, 100-ից ավելի տարիներ եւ նրանք իրենց ապացուցել են կենսունակությունը։ Հասկանում եք, բերան անցնելով անցել են եւ դարձել են այսօր 100 տարի, 150 տարի եւ ես համոզված եմ, խորապես համոզված եմ, որ մի 100 տարի հետո էլ այս երգերը հնչելու են։ Բայց ցավով պետք է նշեմ, այն մարդիկ, որոնք այսօր ստեղծագործում են, գրում են այդ ասպարեզում երգեր հայրենասիրական եւ այլն, գրում են նաեւ նշանավոր կոմպոզիտորներ, նրանք բացարձակապես անտեղյակ են մեր անցյալ դարի 17-րդ դարի այդ ազգային ազատագրական պայքարի երգերին։ Չգիտեն տեքստերը, մեղավոր չեն, նրանցից մեծ մասը ռուսական կրթություն ունեն, չեն զբաղվել այդ գործով։ Ես ուղղակի ոչ եմ անում, մարդկանց երգել եմ երգեր ու ուղղակի ասել եմ, գիտեք, նոր եմ գրել այս երգը եւ հավատացել եմ։ 100 տարի առաջ գրված երգը երգել եմ, մարդը չի իմացել, որ այդպիսի երգ կա, բայց ինքը մեղավոր չի։ Ու երբ որ երգը երգում ես Գևորգ Չաուշին, մեր ազատամարտիկներին, ֆիդայիներին ներված օրինակ երգերը, չէ, հարյուրավոր երգեր ունեն։ Եթե երգում ես երգը չիմանալով այդ մարդու կենսագրությունը, ինչի համար է նա կռվել, որտեղ է զոհվել, ինչ բան, եւ չես կարող հաղորդակից դարձնել ունկնդիրին այդ երգի, ասենք, ակունքներին մոտեցնել եւ երգել այնպես, որ դու կարծես այդ պահին Գևորգ Չաուշի կողքին ես, Գալեի կողքին ես, հասկանում ես, Սուլուխի կամուրջի վրա ես։ Այս երգերը ահռելի մեծ դիապազոն ունեն, նշանակություն ունեն եւ պատմական առումով, եւ աշխարհագրական առումով, եւ գիտելիքների առումով այդ մարդկանց մեր հերոսների։ Մենք այսօր ինչ օրն ենք ընկել։ Փողոցում հարցրեք ցանկացած երիտասարդի, մեր ազգային հերոսներին չեն ճանաչում։ Ոչ թե նախորդ տարի 17-րդ դարի, նույնիսկ Արցախյան ազատամարտի հերոսներին չեն ճանաչում։ Ով է մեղավոր, երբ որ գիշեր-ցերեկ պետք էր այդ հերոսները էկրաններից չիջնեին, իսկ այսօր մի դեպք պատահեց, ամեն օր խոսում են ամենտեղ, թե այսպես թուրքը հայ սպայի սպանեց։ Բայց ինչու չեն ցուցադրվում ամեն օր մեր ազգային հերոսների, մեր չեն ճանաչում, դպրոցներում չեն ճանաչում երեխաներին, նրանց նվիրված երգեր ձոնեն, որովհետեւ այդ հերոսականությունը փոխանցվի ժառանգաբար։ Մենք չէ որ 88-ին մեր սերունդը այդ տղաներին պատրաստեց հիմնականում ազգային ազատագրական պայքարի երգերով, որոնք ստեղծվել էին 100 տարի առաջ։ Նրանք գնացին երգը շուրթերին, Գևորգ Չաուշին նվիրված երգերը, մյուս հերոսներին, Աղբյուր Սերոպին, չգիտեմ, այդ երգերը երգելով գնացին Ղարաբաղ, նույնիսկ չունենալով նորմալ զենքեր են որսորդական հրացաններով, բայց այդ երգը այնքան ոգեշունչ էր, ոգևորող էր։ Այսօր չունենք, խղճուկ երգեր են երգում մեր զինվորները, էլի անդրադառնում են նախորդ երգերին։ Հասկանում եք, Առաքել Մուշեղ երգը պետք է իմանալ, այս պատմությունը ես հրատարակում եմ մի ամսագիր, որտեղ ամեն համարի մեջ երկու երգի նախապատմությունները խորհրդակցում են պատմաբանների հետ, իմ ընկերների հետ, ակադեմիկոսների, չգիտեմ, այդ տեղանունների աշխարհագրական, որպեսզի ճշգրիտ հավաստի տվյալներ լինի, դա այդպես հեշտ չի, հասկանում եք, նույնիսկ լավագույնս ձայն ունենալու պայմաններում կարող ես երգել հեղափոխական ազգային երգ եւ ոչ մեկ ուշադրություն չդարձնի։ Այստեղ կարևոր է այն ոգին է, ոգին փոխանցելու ընդունակությունը, ունկնդիրի հետ կապի մեջ մտնելու, լսողի հանդիսատեսի հետ կոնտակտի մեջ մտնելու այդ գաղափարը, որը նորից բխում է ազգային ոգով դաստիարակվելու մեր, ասենք, շնորհքից, հնարավորություններից։
առանձին անհատը, նորից եմ ասում, մեկը իր շուրջը կհավաքի 20 հոգի, 10 հոգի, պարեր կուսուցանի, մյուսը երկեր կսովորեցնի, բայց այսպես չի կարելի պետականություն ունենալու պայմաններում չմշակել մեր ազգային պարերի հայեցակարգ, չգիտեմ, եւ մենք ինչով ենք դուրս գալու ներկայանալու աշխարհին։ Մենք բոլորս ասում ենք մշակութային ժողովուրդ ենք, հազարամյակների պատմություն ունեցող, հազարամյակների մշակույթ ունեցող, բայց այսօր այս ինչը որ ներկայացում է դրսում, այս չի հարմարվում մեր ունեցած ավանդական այդ հրաշք մշակութային արժեքների հետ, հասկանում եք։ Գնում են դուրս, գալիս են Ամերիկա, երգում են մի երկու ռաբիս երգ ու գալիս են ասում են, գիտեք, հազարավոր դահլիճներ ենք լցրել, բայց ինչ եք երգել, այդ կարևորը դա է, եւ ինչ եք ներկայացնել, մի ինչ-որ պարսկական երգ Ամերիկայում երգել եք հայերեն բառերով, հասկանում եք, եւ սա նորից մեծ ցավ է պատճառում ինձ։ Եթե լսողներ կան, խնդրում եմ զանգահարեք 30543, որտեղ մեր ժամանակը սպառվում է, իսկ իմ ասելիքը շատ է, եւ ասելիքը եւ երգելիքը, հուսամ որ ապագայում նորից հանդիպումներ կունենանք, կան զանգեր։ Իմիել լրենք և պայր, իմիել, երբ մեր թշնամին յուր սուրն է դրել, յուր օր հասական սուրը մեր կրծքին, ականջ չէ դնում մեր լացուկոցին, ասացեք և պարպայել, ինչ արենք, իմիել լրենք, ասացեք և պարպայել, ինչ արենք, իմիել լրենք, երբ մեր թշնամին, խլեց մեր սուրը պաշտպան մեր անձին, մշակի ձեռքից էլ խոփը խլեց, այդ սուրու խոփից մեր շղթան կրեց, վայ մեր շղթայով կապված գերիենք, իմիել լրենք, վայ մեր շղթայով կապված գերիենք, իմիել լրենք մարդիկ ինչ կասեն, երբ մեր տեղ քարին կապարաշ խոսեն, չեն ասի, թե հայ կարժանի են, այդ ստրկական անարգ վիճակին, մեր սուրբ աշնանյաց գործերը լավ գիտեն, իմիել լրենք, մեր սուրբ աշնանյաց գործերը լավ գիտեն, իմիել լրենք, թող լրեն ուրջան կամալուցը, կամ որոնց կացեք տշնամուծը, բայց մենք որ ունենք հոգի ու սիրտաճ, եկամ հապրենենք տշնամու առաջ, գոնե մեր պարկը մահով ետ կրենք, ու այսպես լրենք, գոնե մեր պարկը մահով ետ կրենք, ու այսպես Ժամանակ ունենք դեռ զրուցելու, շարունակենք մեր զրույցը, նոր քիչ առաջ լսեցիք Պատկանյանի հիմել լրենք երգը, շատ եմ ուզում իմ հանդիսատեսին հիշեցնեմ, որ ես ազգային երգեր շատ եմ երգել, 40 տարի անընդհատ երգել եմ, հարյուրավոր ձայնագրություններ ունեմ, բայց նորից ցավով պետք է նշեմ, որ շատ քչերն են, որ օրինակ հիմել լրենք երգը կատարեն։ Ինձանից հետո կամ, չգիտեմ, ես այնքան շատ եմ սիրել եւ աշխատել այս երգի վրա, որտեղ նրա մեջ հզոր պոտենցիալ կա։ Մեր շատ դասականներն են գրել ազգային երգեր, Իսահակյանը, Պատկանյանի ամբողջ քնարը գրեթե ազգային է, աշխուղական երգարվեստի մեջ էլ ես զարմանալու եմ գյումրեցիներին պետք է ասեմ, որ իրենք
չգիտեն որ իրենց ամենասիրելի աշուղը Աշուղ Շերամը մինչև 1920-ական թվականները շատ տասնյակ երգեր ունի ազգային հայրենասիրական երգեր, որոնց մասին մեր ժողովուրդը տեղյակ չի։ Ժամանակին դրանք արգելված են եղել, արգելված երգեր են եղել եւ այլն։ Իսկ ես խոսեցի կարծեմ արդեն աշուղական երգարվեստի մասին, հա, ազգագրական ժողովրդական երգերի մասին, ժամանակը շատ սուղ է, ասելիքը շատ է, ազգային հայրենասիրական երգերից հնչեցին 1-2 երգ եւ աշուղական տարբերակով դա Ջիվանու Ավարայրի դաշտն էր, հիմա Առաքել Մուշեղը եւ անվաց ես կխնդրեմ մեր Արփա ռադիոկայանի աշխատողներին, որովհետև ցանկացողները, լսողները շատ են։ Գիտեք հիմա ինչ զարհուրելի բան կա։ Մարդը, որը 3-1 այսօր 2 մի երգ է ձայնագրել եւ տեսագրել կամ կլիպ տեսահոլովակ, մեր հեռուստաընկերությունները պահանջում են տեսահոլովակ, որպեսզի երգը ներկայացնեն։ Մեծ մասամբ ես ոչ մի տեսահոլովակ չունեմ։ Դա չի նշանակում, ժամանակին մենք երգում էինք, նկարում էինք եւ ցուցադրում էինք, բայց տեսահոլովակ չեմ էլ ունենալու, որովհետեւ երբեք ես այդ գումարը չեմ ունենալու եւ ունենամ էլ, եթե չեմ տանի տա որևէ մեկին, որպեսզի ինչ-որ ապուշ մի բան նկարի, որպեսզի իմ երգը ցուցադրվի։ Ես կողմնակից եմ, որ երգիչը երգի եւ երգը լսեն ժողովուրդը, նույնիսկ առանց գործիքավորման, ակապելլա, որպեսզի հանդիսատեսը, լսողը, ունկնդիրը վայելի երգչի ձայնը, երգչի տեսակը, նրա կատարողականությունը եւ այլն։ Թե չէ մերցնում են այդ ամեն ինչը որևէ կադրի տակ քողարկում են, չգիտեմ ինչ, եւ եթե ուշադրություն դարձնում եք, բոլոր տեսահոլովակն ասում են, տեսահոլովակը լավն էր, տեսահոլովակը վատն էր։ Ոչ մեկը չի ասում լավ երգ էր, վատ երգ էր, թե տեքստը ինչի մասին էր, ոչ մեկը դա չի հիշում։ Հիշում են տեսահոլովակը լավն էր, թե չէ։ Զանգ կա։ Ալո, լսում եմ։ Ալո, բարև ձեզ։ Բարև ձեզ։ Ես ուզում եի խոսել նոր քիչ առաջ բարձրացած հարցով, թե մարդիկ 3-1 այսօր 2 եւ այլն։ Ինձ թվում է, այդ հարցը պետք է ուղղել հենց մշակույթի նախարարությունը, որովհետեւ ամեն երկի ճագերտներով երկիչը չկարողանա ետեր մտնել կամ ասենք ձայնագրություն է թողարկել ետերով, էլի։ Փաստորեն ես ինքս երաժշտական ձևավորող եմ։ Ձևավորում եմ Արտաշ Սամանյան։ Գործիքավորող եք ասում։ Գործիքավորող եմ։ Եվ շատ կուզենայի մեր հայկական ազգասիրական երգերն ձևավորեի։ Եթե ձեզ մոտ կա ինչ-որ բաներ, ես կխնդրեի կարող ենք մենք կապվել։ Դուք ասեք ձեր անունը, Գյումրիում դժվար չի ձեզ գտնելը։ Ես Ձամուկի հետ եմ աշխատել, 2 գործ արել եմ իր հետ ազգային երգերի, շատ այն Կովկասի քաջերը բան, եթե լսել եք, այդտեղ Գյումրիում եմ արել, իմիջիայլոց այն Վան ստուդիայում ամենադաժան տարիներին, եւ երբ որ ես հիվանդանոցից նոր էի դուրս եկել եւ 10 տարի ընդմիջումից հետո պետք է երգեի, Գյումրիում եմ արել իմ առաջին եւ ամենահաջողված ձայնագրությունը։ Ես գիտեմ, որ գյումրեցիների մեջ մեծ շնորհք, մեծ տաղանդ կա, բայց հնարավորություն չեմ ունեցել հանդիպելու, աշխատելու։ Ես ահռելի երգերի պաշար ունեմ, կուզենայի, չգիտեմ, ճանաչում եմ շատերին, բայց որ անունը տասես կան։ Իմ անունը Դանիել է։ Հա, Դանիել։ Ես ընդհանրապես գործիքավորն եմ, այստեղ չեմ ասպանում եմ, գործիքավորը հիմա էլ ստեղ եմ մի քիչ զբաղվում։ Ну, այդ արդեն լուբիցելսկի ստեղած վիճակով, բայց ամենայն դեպս եթե ցավն է, որ հենց դրությունը մի քիչ լարվում է մեր հանրապետության ժամանակ հեստատեսությամբ սկսում ենք մենք լսել մենք ազգասիրական երգեր։ Հա, ես իմիջիայլոց շատ լավ հիշեցրեցիք ինձ այդ բանը, միշտ ինձ հարցրել են հարցազրույցների ժամանակ, ասում են, բայց խաղաղ պայմաններում պետք է բանը հայրենասիրական երգ, ես ռուսական այդ բանակում, եթե Մոսկվայում ես, լավ գիտես, այդպես խոսք կա, ասում է «Тяжело в учениях, легко в бою», չէ՞։ Ուրեմն մենք խաղաղ ժամանակը մեր համար ընդմիջում է տրված, որովհետեւ պատրաստվենք պատերազմի։ Մեզ Դանիել ջան 2 րոպե ժամանակ է մնում, մենք առիթը կունենանք հավանաբար հանդիպելու եւ այս երգերը գործիքավորելու։ Հա, ինձ քիչ առաջ հարցնում են մենահամերգի մասին, ես ուղղակի պետք է ասեմ իմ սիրելի հարգարժան ունկնդիրներին, որ ես շատ եմ ուզում
Գյումրիում իմ վերջապես մեծ մենահամերգ ունենալու, բայց ասեմ ձեզ, որ ես պետք իմ կյանքում որևէ հովանավոր չեմ ունեցել, այսքան տարի երգում եմ, որևէ օլիգարխի հետ ծանոթ չեմ, որևէ հովանավոր չեմ ունեցել, չեմ էլ ունենալու հավանաբար, իմ հովանավորը, իմ թիկունքը, իմ ժողովուրդն է, եթե ասենք ինձ սատար կանգնեմ, որտեվ ես չեմ ուզում իմ անձնական կյանքի բաների մեջ խորանամ, որտեվ դժվար է ընդհանրապես երգչի համար մենահամերգ դնելը այսօրվա պայմաններում հասկանում եք ինչ եմ ասում, բայց ես ուր էլ գնամ աշխարհի որ երկրում էլ երգեմ, աշխարհի գրեթե բոլոր երկրներում երգել եմ, ձեզ համար էլ տարօրինակ է, որ այդ երգչին այսօր ոչ ցուցադրում են, ոչ էլ անտեսել են, բայց ես կուզենամ անպայման կաշխատեմ Գյումրիում այս տարի չեմ խոստանում, բայց մյուս տարվա մեջ ծրագրել եմ, որ գեղեցիկ համերգ ունենամ ձեզ հետ։ Շատ շնորհակալություն, սիրելի հայրենակիցներ, սիրելի գյումրեցիներ, մինչև նոր հանդիպումներ, եթերում։ Արփա գետը միացվեց Սևանին ու կյանք տվեց լճին։ Արփա հաղորդաշարը միանում է ձեզ միասին վերագտնելու պապենական արժեքները։ Միասին փնտրենք մեզ ուզող հարցերի պատասխանները։ Մենք ունենք յուրաքանչյուրիդ կարիքը։ Միացեք Արփա հաղորդաշարին ամեն օր 15:30-ից 16:30 եւ կեսգիշերին։